տարածային լուծումն են գործում են համախմբը։ Ձեր կարծիքով այս համախմբը ունի վերջը կբերի այդ ցանկալի արդյունքի, ինչը մայիսին հազդարարվեց հանրապետության հրապարակում։ Կարևոր արձանագրությունը մինչև այսօր ընդդեմության տարբերվել է ոբերտիվ տարածանությունը, որն այն բնականաբար բազմաթիվ ուժեր կարողացան զբաղվել։ Եվ հատկանշական է, որ բազմաթիվ հազարավոր առաջնակցությունը կարողացավ հետաքրքրությունները հետագայում լինում բացառապես քաղաքական դաշտում առաջացնում բացառությունների եւ քաղաքական բանավեճի շրջանակներում, իսկ այս պայքարը սխազանի առաջնակցությամբ պատրաստ է չէ այս խաղը դրական դառնալու եւ այն նպատակով որ աշխատում է մեծ հավանականությունը առաջինը մեծ հաջողություն ունեցա։ Իսկ հաշտեք այն մտքը, որ վարչապետի ֆունկցիան հարցին եւս պետք է լինի համապատասխան եւ ցեկը մենք առաջին օրից էլ նաեւ արձանագրել ենք, որ Բաղդադի հասարակական առաջնորդությունը ոչ միայն պետք է ընդառնել որպես քաղաքի կամ որոշակի փորձային քաղաքական պրոցեսի առաջնորդություն, այլ քաղաքական առաջնորդություն, որը հասարակությունը այս համախմբման կարևոր հանդեպանը տեսնում է, որ սրբազան առնվազն առաջիկայում մարտերի ժամանակավոր կառավարություն կամ որևէ ձևաչափ, բայց առնվազն սրբազանի առաջնորդությունը մենք համարում ենք, որ գոնե այս փուլում նաև այդ համախմբման ուղված միակ հնարավորությունը, որովհետև վարչապետի այդ հետաքրքրությունը ակնհայտ է, որ քաղաքական խիստ տարաձայնությունների եկելու, ինչպես ասած, կլուզվելու այս համակարգը, դրանից հետո իհարկե հնարավոր ուղղությունների միջոցով ուրախաչափ քաղաքական ուժ դրսևորելու իրենք և ունենալու իմաստնաբաժնի քաղաքական ուժ։